Եթե ամիսներ առաջ Գյումրիում ջրամատակարարման հետ կապված խնդիրները հիմնականում պայմանավորված էին ջուր չունենալու հետ, ապա հիմա նոր ջրագծերի անցկացումից հետո իրավիճակը փոխվել է։ Օրերով ավելանում են բողոքները կապված վթարային իրավիճակների հետ։ Նոր միացումների հետևանքով բնակարաններում նկատվում է ջրի արտահոսք, ինչպես նաև ստեղծվել է անելանելի դրություն կոյուղաջրերի հետ կապված։ Գյումրու ռուստավելի փողոցի բնակիչներն արդեն 4 ամիս է բախվում են կոյուղաջրերի հետ կապված խնդիրներին։ Բնակիչների բազմաթիվ բողոքները մնացել են անպատասխան։ Երեխերից հետո կոյուղին կոտրվեց ու ոչ մեկը միշտ ահազանգել ենք, միշտ երևի մի 4 ամիս էլ արդեն ահազանգում ենք ու ոչ մեկը ոչ մի դրական պատասխանի չեն տալիս, կեղտաջրերը ամբողջ այս տարածքով հոսում են ու ինֆեկցիա է բուն է։ Կենտրոնական է թաթված զխծանելու հիմի կեղտաջրային իմ տուն են լծվում։ Ու ես չգիտեմ ինչ պետք է անեմ, 3 օր է արդեն, երևի 4-5 օր է ես ահազանգում եմ արդյան մարմիններին կոնկրետ ջրմուխ, ոչ մի պատասխան։ Ես ասում եմ 27-ին ազանգ եղել։ Մեր նկարահանման պահին տեղում աշխատում է ջրագծերմուխ կոյուղի փակբաժնի տիրական ընկերության աշխատակիցները, ովքեր փորձում են խնդրին լուծում տալ։ Այսօր արդեն ուղարկել ենք էքսկավատորը, կքանդենք կոյուղին, կմաքրեն և կբացեն, անպայման խծանումը կբացվի։ Ռուստավելի փողոցի սեփական ծներից մեկում էլ բնակիչները որպես խմելու ջուր օգտագործել են տանտակի ցայտող ջուրը։ Ջրմուղի աշխատակիցները լաբորատոր հետազոտության համար ջրից նմուշ վերցրեցին։ Գյումրի տարածքում ստորգետնյա ջրերի մակարդակը շատ բարձր է, հատկապես այս տարածքում, մենք միատես ջուրը կվերցնենք, կանալիս կանենք, կնայենք ինչ աստիճանի ջուրը։ Նոր ջրագծերի անցկացմամբ չեն հասցրել ուրախանալ նաև Գյումրու ներսեր շնորհալի փողոցի թիվ 10 շենքի բնակիչները։ Հինում աշխատ ջրագծերը փոխվել են, տաղամասում անցկացվել են նորերը։ Նոր խողովակները հներին միացնելու պատճառով վնասվել են ջրատար խողովակները և լծվել մարդկանց բնակարանները։ Ամսից ավելի պատթած է, չգիտենք որ տրակել է տրուբայ, ստահարևանը փորես տեսա, որ տրուբեքը սաղ տրակած, իրատուն է լեր լծվե։ Համի ունկը դիմեք ես մեկը չի կատես չի եղմի, մեկը կսե համատիրություն կնդած եք, մյուսը կսե ջերմուղ զանգեք, համատիրություն է կսե շենքին վարչեք մուզը, հեշմարդը չի սարշկե, բայց ինչը վարսմուզեք, որ չորս կարշկե, վտարային ինչի համար մուզեք։ Չորսոյ տղամարդիկը տանջույն, հնարավորություն չկա, մեր տեղը գսարկեն, մյուս տեղն է, մյուս տեղը գսարկեն, են մյուս տեղն է։ Այս խեղջոնը ստիպված տտնես գնացել է, համիշ պտեղն վիճանգն է չտեղ, չորս
ծոր ծանգի կջրմուխ։ Ջրմուխ է կապկայն ասամեր գործը թյու կրած բում գործն է։ Թարդեն որսարկին միատեն հինի հետ, դարլին տագսիք չիչի դիման ասախան ինդվիճակն է։ Այստեղ եվս բնակիչները բազմաթիվ անկամները հազանգել են տարբեր կառույցների, բայց այդպես էլ հարցին լուծում չի տրվել։ Ջրագ ջրմուխ գոյղի փակբաժնի տիրական ընկերության տեխնիկական գծով տնօրեն Արշալույս Ավդալյանի խոսքերով իրենք տեղյակ են խնդրին և քայլեր այդ ուղղությամբ ձեռնարկում են։ Վտարը տեղի ունեցել շենքի ներսում, որը դա ջրմուխին չեն ներսի գործերը, մենք ուղարկել ենք մեր մասնագետներին, որպեսզի դրսից անջատենք ջուրը մինչև վտարը վերականգնվի։ Իսկ Գյումրում Անուշյան փողոցի թիվ 18 շենքի բնակիչների ահազանգն այդ բնույթի է։ Կրկին նոր ջրագծերի անցկացում, սակայն այս անգամ մասնավորի կողմից, որի արդյունքում քանդվել է փողոցը և անանցանելի դարձրել մեքենաների ճանապարհը։ Արդյունքում մեքենաներն անցնում են մայթերով և առաջացնում բնակիչների դժգոհությունները։ Մասնավոր ջրագիծը քաշած է, քաշելուց հետո հող են լցել, հողը ամրացել էր, ջուրը գուկար նորմալն է, վրիսկ էր տար, բայց եկան բունտուզերով քանդեցին, լցեցին շիբին, շիբինից հետո ձեզասեմ, հաջորդ օրը անձրև նեկավ լսավ, առավոտ ես բանին ժամը վեցին, ուժեղ մեծենայի ձեն առա լուսամուդից, նայմ որ մեծենան արդեր ընգել է, եդու առաշկեն է, չի կարող տեղիս տուշկա, դրանց հետո մի քանի ավտոնույնությամբ շտաբոգնություն է երեկ նորից ընգավ։ Ես տեղակ եմ պայլ շինական կազմակերպությանը, վաղը խիջը պարձած մեկենան կպերի և ամբողջ էտ նստվածները վերականին։ Արշալույս Ավդալյանի խոսքերով իրենց մոտ բավականին շատ են բողոքները և իրենք չեն հասնում մեկ օրվա ընթացքում արձագանքել բոլորի խնդիրներին։ Նա խոստացավ հետևողական լինել նաև վերոնշյալ բողոքներին։ Լուսնե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։